Մենք ըստ էության խոսում ենք մի հիվանդության մասին, որ անհատի մոտ որքան աննկատ առաջանում, նույնքան աննկատ էլ հեռանում է և չունի ժառանգաբար փոխանցվելու որևէ հատկություն։ Դրա բուժման խնդիրը բացառապես ժամանակային ու սերնդային է։ Այժմ այս թեմային վերաբերող քննարկումներին արեստացին և անտեղի թափ հաղորդելով փորձ է արվում խթանել հիվանդության տարածումը։ Ինձ ասում են սահմանադրության մեջ գրված է, որ կինը և տղամարդը, ես էլ ասում եմ իրավական ակտերի, նորմատիվ իրավական ակտերի մասին Հայաստանի Հանրապետության օրենքի համաձայն, ասում եմ, եթե իրավական նորմում տերմինը եզրույթ օգտագործված է եզակի, ապա դա կարա հասկացվի նաև հոգնակի։ Այս տրամաբանությամբ վաղը միսօր երկու սեռա փոխված անձ, որը որոշ են իրենց սեղը սրբագործել ԶԱԳՍ-ի մարմնում, գնալու են դրեն, որ խնդրում ենք մեր ամուսնությունը գրանցեք, ԶԱԳՍ-ը մերժելու է, տանում են վարչական դատարանում վիճարկել։ Ամբողջ խնդիրը հարգելի գործընկերներ, սա է, եթե մենք իսկապես ուզում ենք Հայաստանում արգելել նույնասեռականների և սեռափոխված անձանց ամուսնությունը, եկեք ոչ թե իրավական տարընկալումներով փորձենք հարցը լուծել, այլ ընտանեկան օրենս գրքում ուղղակի գրենք։ Ինձ ասում են ոնց են ստուգելու, որ սեռափոխված է։ Հիմա ես ստեղից ոնց կարամ ցույց տամ ոնց են ստուգելու։ Մեկը որ օժնության կարգ կկատարենք հենց այն դահլիճում, հենց այն ամբիոնի մոտ, որտեղից հնչեց այդպիսի անարժան խոսակցություն, և երկրորդը, որ սոդոմականությունը հանցագործություն է, ոչ թե դրա քարոզը, այլ սոդոմականությունը, ԼԳԲՏ-ն հանցագործություն է, և անպայման պիտի պատժվի քրեական օրենսգրքով, և նվազագույնը 4 տարի ազատազրկման, մի ժպտացեք խնդրեմ, շատ լուրջ եմ ասում։ Չի կարելի խախտել օրակարգը, սա հստակ օրակարգ էր սահմանված, ոչ, խտրական վերաբերմունքի խնդիր չկա։ Այո, ինքը շատ լավ կատարում է իր աշխատանքները, և երկար տարիներ աշխատում է, ինքը որպես պատգամավոր շատ լավ աշխատում է։ Մենք պետք է հարց տանք, ինչ երկիր ենք, ում համար ենք այս երկիրը ուզում, ու հնդիկների, պակիստանցիների, թե ինտելեկտուալ մարդկանց համար, ուզում ենք ներգրավենք այստեղ։